Հարգելի գործընկերներ, պարոն Խաչատրյան, ձեր վերջին մտքերից, որ սկսեցել են կռիվ ով փրկել Արցախը, ով չի փրկել Արցախի պաշտպանությունը իրականացնել հայ ժողովուրդը Հայաստանում եւ Արցախում միասնաբար։ Եվ երբ որ մենք ունեցանք անկախ պետություն, դա ավելի հստակ ընթացք ունեցավ եւ ստեղծվեց կառավարող բանակ, որին մասնակցել են հայ ժողովրդի բոլոր անդամները, ըստ էության, դաշնակցություն էլ, կուսակցություն ունել։ Հիմա դրա մասին չեմ ուզում խոսեմ ես։ Մի վտանգավոր շեշտադրում լսեցի մեր գործընկերոջից Գեղամ Նազարյանից Նեմեսիսի մասին։ Իհարկե խոսում էինք արտաքին հետաքության մասին, Գեղամ Մանուկյանը կներեք բանազար։ Նեմեսիսը շատ հետաքրքիր է։ Եթե Նեմեսիսը գնահատվում է դաշնակցության կողմից մեր արտաքին հետախուզության հիմքը, այդ դեպքում մի մոտ հարց առաջանում։ Մենք քննարկում ենք եւ կուզեի դուք մասնակցեք եւ ասեք, թե հիմքի ինչի մեջ է ներառված։ Եվ Նեմեսիսի ձեռքով քանի մարդ է սպանվել։ Եթե սպանվել է, դուք ասում եք ձեռքը չի դողա։ Այդ ձեռքերը պետքա դողան, որպեսզի այդ խնդիրները երբեք այդպեսի շեշտադրում չունենան, դրա համար կստեղծվի արտաքին հետախուզությունը, որը այդ ֆունկցիան պետությունը կվերցնի իր վրա եւ ըստ էության թույլ չի տա, որպեսի ով ոնց ուզի Նեմեսիսի անվան տակ վրեժխնդրության խնդիր լուծի։ Այդ մեկ։ Երկրորդը՝ կառավարագույն կառուցաստեղծում եւ պետքա իրոք վաղուց ստեղծված լիներ։ Պարոն Արսենյանը հիշեցրեց Կալուգինի գրառումները։ Շատ ճիշտ ասե պարոն Կալուգինը, սովետական միության հատուկ ծառայությունները հենվել են նաեւ այդ միության մեջ ներառված ազգերի ռեսուրսի վրա։ Մենք հիմա կհենվենք մեր ռեսուրսի վրա, եթե ունենանք հնարավորություն այլ ժողովուրդների ռեսուրսի վրա էլ կհենվենք։ Եվ դրա մեջ կարենենք կուսակցականներ, ոչ կուսակցականներ, ամբողջ ներուժը, որպեսզի մեզ հեռու պահեն հետագա, ուրեմն ռիսկերից, որոնք վերաբերվելու են մեր անվտանգային տիրույթին։ Եկեք չվիճենք այն հարցերի շուրջ, որտեղ վեճը ոչ մի տեղ չի տանելու։ Համերաշխությունն է լուծելու նաև Արցախի հարցը, Լաչինի հարցը, եւ միասնականությունն է լուծելու այդ խնդիրը։ Լաչինի միջանցքը փակ է եղել, բացվել է։ Հիմա էլ է փակ կբացվի։ Ինչ ճանապարներով, դրա մասին այս հարթակների շուրջ խոսում են։ Դրա համար պետք է Արցախում մեր արցախցիները ապրեն, հնարավորինս չլքեն այդ տարածքը, մեր են կարողությունները, որ կառուցվել են ժամանակի ընթացքում, իրենց տկարությունը վերականգնեն եւ կգա ժամանակ, որ մենք չենք վիճի, թե Արցախը ով փրկեց։ Արցախի փրկությունը լուծել է Հայաստանի Հանրապետությունը Արցախի Հանրապետության հետ միասին։ Շնորհակալություն։